Մենք անցնենք խաչմերուկը փակենք, որ ավելի անելանելի վիճակ լինի իրանց մոտ։ Դրա համար էլ մի անգամից էս ախումբը բերեցին, լցրեցին ստե։ Ինչի մտածում եք, որ չեն կարա։ Դե փորձի մի ոստիկան մոտիկանա ինձ։ Ոչ մեկ երեխեն իմ երեխուց լավ չի, ոչ մեկի կինը ինձանից լավը չի, որ կարանամ, այո, ես էս պահին իմ կյանքը վտանգելով ամեն քայլի կգնամ, բայց իմ երեխեն թող ապահով մեծանա։ Գցեն, այդ մարդիկ պատասխան եք տալու։ Հա, պատասխան եք տալու, եթե իմ թևս, օրինակ հիմա իմ թևս ինվալիդ է, մեկը թող մոտիկանա քաշի իմ թևը։ Ինչ եք էս մարդկանց մեղքի տակ Ոչ մի գցում։ թանկացումներ հիմնավորում չունի, ինգեր ջան։ Քաղաքային իշխանությունը մինչև այսօր ինչ թանկացրել է, ոչ մի հիմնավորում չունի։ Ինչ էլ որ պատճառաբանել է, արդարացված չի, որովհետև իրանց պատճառաբանությունները չի արդարացվել։ Տրանսպորտն էլ թանկացրեցին, ավելի վատ է աշխատում, ավելի գրաֆիկը ուշ-ուշ են աշխատում, ավելի քիչ փող են հավաքագրում։ Ամեն ինչը սրանց ձախողված է, որովհետև հեռանկար չկա, հաշվարկ չկա, խելացի ճշգրիտ մոտեցում չկա, մասնագիտական մոտեցում չկա։ Այս շենքում բոլոր ԿՊԱ-ականները ոչ մեկին ես չեմ տեսել, որ մասնագիտական ինչ-որ գիտելիքներով օժտված մարդիկ են սրանք։ Տենց բան չկա, ոչ ոք մասնագետ չի, անհիմն ամեն ինչը ինչ անում են ձախողվում է, բայց սրան ամեն ինչին պիտի վերջ լինի, թե չէ։ Թող իջնեն, ուրիշ բան էլ չէ։ Ինչ որ մեկը իջնի, մի այսքան բան թանկացրեցին, հիմնավորի ու արդարացնի, թե այդ ավելացված գումարները որտեղ է ծախսում։ Ոչ մի գումար ճիշտ չեն ծախսում։ Եթե անշարժ գույքի այսքան թույլտվությունները տեսնում եք քաղաքում, այդքան նորակառույցներ կան, ճիշտ է։ Եթե այդ թույլտվությունները, այդ գումարները պետքա չծախսվի անշարժ գույք, անշարժ գույքից ձեռք, չէ, անշարժ գույքից առաջացած գումարները, եթե չի ծախսվում անշարժ գույքի վրա, էլ խի է հավաքում։ Ես ուզում եմ վիսոտնին սարքեմ, որ գալիս եմ, էլ խի ասում, այսքան պետք է մուծես, որ սարքես։ Հա, ամփոփելով ուզում եմ ասեմ, ինչ ասեմ, ես ուզում եմ հասկանամ վերջը երբ է լինելու։ Թանկացումներ, ձախողումներ, թանկացումներ, ձախողումներ։ Ու ոչ մի քաղաքացի, դու էլ ինչ որ մի բան զգացել ես քո մաշկի վրա, ընկեր ջան, դու։ 7 տարի սրանք կառավարություն ու իշխանություն են։ Ես չեմ զգացել ոչ մի բան, ոչ մի փոփոխություն չեմ զգացել քաղաքում ծնվել եմ, մեծացել եմ, ապրում եմ։ Չէ, ես չէ, ես դաժե 18 թվին իրանք չեմ ընտրել։ Ես ընտրել եմ Բարգավաճ Հայաստանին, եթե ճիշտ իմ կարծիքն եք ուզում, իմ գործողությունները ես ինչ եմ արել։ Ես վստահում եմ Ծառուկյանին, միայն Բարգավաճին վստահել եմ, որովհետև մարդը միշտ խոսել է ժողովրդի անունից, երկրի բարգավաճման անունից ու իր արած գործերն էլ տեսել ենք։ Ոչ 18 թվին ընտրել եմ, ոչ հավատացել եմ, բայց դա չի նշանակում, եթե ես չեմ ընտրել, իմ գործընկեր քաղաքապետարան պետքա չանեն։ Ես քաղաքացի եմ, մեր պահանջը օրինական է, ողորմություն չենք ուզում, ընկեր ջան։ Բոլորն էլ մի օր, բոլորի բնակարանն էլ մի օր դառնալու է չորրորդ կարգ։ Մենակ խոստացելը չէ, մենք ուզում ենք այն, ինչը օրենքով մեզ հասնում է, ընկեր ջան։ Ստե ոչ մուրացկան կա, ոչ ողորմելի կա։ Իշխանություններին ընտրում է ժողովուրդը նրա համար, որպեսզի նրանք մեր փոխարեն ավելի խելամիտ որոշումներ տան ու աշխատեն։ Եթե չեն աշխատում, թող հրաժարական տան, գնան, ընկեր ջան։